Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի Վանժելա Թովմասյան YouTube-յան մեջերով, իմ հյուրն է Խաչիկ Մանուկյանը, քիչ առաջ մենք խոսում էինք, Աշոտ հետևել է երեկվա խոսքին, ազգակործանեի, ասաց ոչ, ես շատ լավ հասկանում եմ, որտեղ ես էլ շատ դժվարությամբ եմ կարողացել հետևել, իրականում եթե ինքը խնդիր է դրել ինչ-որ մարդկանց վրա ազդելու, կարծում եմ դա հստակ է, որ չհաջողեց իրեն, որովհետև ինքը իր հնամաշ բոլոր տեսակի փաստարկներով սրա նրա գրպանը ավանտյուրիստի հերթական իր ոճով նախկիների ազատագրած նախագահի, հաղթած նախագահի 25-30 տարի անվտանգ ամուր սահմանները պահած նախագահների գրպանը դնել եւ այդ ինչ մի այլանդակություն, մեղրին ինչ-որ հանձնելու, չգիտեմ ինչի, 27-ի, ամեն, այս սրբապիղծը ամեն ինչի է պատրաստ, ամեն ինչի, ցանկացածի գրպանը, ցանկացած անել, որ գիտեք, ինքը մոռանում է, որ հիմա հանդիմություն չի, ինքը իշխանություն է, եթե այդ հանցանքները նեղել ես, նեղել են, նեղել, պետական դավաճանությունները նեղել, այդ բոլորը թող վեր անել, ցույց տար, տեսնեին և համոզիչ կերպով ասել, ահա, բայց ես մի բան գիտեմ, դա այդ գոյանքը, այդ ստակո բոլոր երևույթը ինքը ժամանակին հայտարարեց, որ Գերագույն գլխավոր հրամանատարն է հենց պատերազմի սկզբում եւ լակած կասկածում է, չէ՞, ես էլ ասեմ, մենք չենք կասկածում եւ մենք քեզանից պիտի պահանջենք բոլոր պատասխանները, եթե քո համար այնտեղ ինչ որ եվրետորներ կան, որ ինչ որ բաներում դավաճանել են, $200 վերցրել են, միゃ տանկի տեղ են ասել, այդ քնթի բաները կա զոմբիների կպատմես, արա։ Դու ես պատասխանը տալու, դու ես այդ ամեն ինչի մեղավորը, դու ես պատերազմը հրել, հրահրել, դու ես խմել ծաջերի արյունը, դու ես դավաճանել նրանց, դու ես առանց զինամթերք թողել վաճականին եւ իր ջոկատին, որոնք միջև վերջ շուշիում մարտնչեցին, ոչ թե քո լակոտի պես ստեղ ընդեղ պահկվելով եկա, եւ դու քնտի գոյակ հայտարարում ես, որ այդ քո լակոտը ուրեմն հերոսա։ Ես քեզ նորից ասեմ, մուկից մուկա ծնվում, արա, ողորմելի, մուկից չկարա, առյուծ ծնվի, դու ուրեմն բավարարվիր դրանով, ինչ ունես, այն որ քեզ բերել են եւ իմ երկիրն են քեզանով ծախում, իհարկե որևէ ազնի վզոր մարդու միջոցով դա չէին կարողանել, քո նման գետնակարճ գոյանքեր պետ, որը կար այդպես եւ դու պիտի խոսես քո զոմբիների հետ, եւ ես վերջերս որ տեսա այդ ինչը, այդ ու մարդ որ սա թավալվում է, Թուրքիայի նախագահը եկավ եւ ուրեմն հանդիպեց Ալիևին իր եղբորը, Ալիևը ասաց, գիտեք, հիմա աշխարհում հարցերը լուծվում են ուժային մեթոդներով եւ որևէ բանակցություն իմաց չունի եւ որևէ դիվանագիտական հարտակ պետք չէ, ինձ ուժային մեթոդներով։ Իսկ սա գնում է թավալվում է, այսինքն ամբողջը ձախողել են քաղաքական այս խայտառակ պարտությունը, որը կրել են, որը իդեպ նաեւ պատերազմի վրա հստակ երևաց, որովհետեւ մեր հաղթական զինվորը կանգնեց միջև վերջ աշխարհի վերջին է տեխնիկայի, ռազմական տեխնիկայի արսենալի դիմաց, եւ արդեն այդ շրջանում, երբ բարյակտարերի այդքան մեծ հարձակումները չկային, իսկապես մեր զինվորները հրաշքներ էին գործում եւ ցույց տվեցին, որ անպարտելի են, բայց իրենք ունեին տագետ մի առաջնորդ, դասալիք մի առաջնորդ, որը ոչինչի չտիրապետել, այսօր եկել է եւ ուզում է իր վրայից հանի, այդ որ դժգույն է իր ասում Շուշին ողորմելի, բայց չէ իր մտածում, Շուշին կես խժռելու է, կես ոչնչացնելու է, Շուշին է կես գրավելու, այդ դժգույնի Շուշին ասելու է, որ դժգույնը ես չեմ, գետնակարճ պալասն, դժգույնը դու ես, եւ քո նման այդպես մտածողություն ունեցողները, որոնք ապազգային երևույթներ են, եւ հիմա որ տեսնում եմ միանգամից, երբ արդեն ես ողորմելիներին այդ գետնակարճ հայրենակ դավերին, որ ցույց ես դիմակաս ձերծանելով մարդկանց ասում ես, թե սրանք ովքեր են եւ ինչեր են կատարել, միանգամից ասում են, լավ, հլա ինչ ասենք, որպեսզի այս խոսքը ուժը կորցնի, ասենք այս ինչա մոտը անեն, ասենք այն ինչա մետը, այդ մետերը հետո ով ինչ մետը, ես դրանք ինչ չեն հետը, ինձ հետ արկնում է իմ երկրում նախ մակրություն աստատը, որովհետև ես միավորն եմ կործրել, իմ երկիրը չկա, իմ երկիրը պետականություն այսօր չունենք, սրան գնում թավալվում է, դես պետականություն ունենայի, երկրի ղեկավարը, որ գնաց թավալվեց, շնամուս ոտքերի տակ, մենք թույլ կտայինք գար նորից գնալ նստել իր ղեկավարի աթոռին,
Մենք իհարկե դուրս էինք տա, եթե սա երկիր լիներ, եթե լիներ պետականություն, եթե լիներ պետական մտածողություն կամ ազգային, այդ կարար ասել, մենք պիտի այդ բանը ինչ Արարատ լեռը մեր գերբի վրայից ուրեմն ավելորդություն պիտի համարենք, կամ Արյուծը, այսինքն անգամ մեր ունեցած զինանշանի հաղթական շունչը սա ասում է, փշրի, մոտեցնի իր անկարողությանը. Եվ ընդհանրապես ճիշտ է անում, այո, ստի կայսրության մեջ չի կարող, չի կարելի որևէ առողջ բան փնտրել, տեսնել, եւ իհարկե ես դրա ձայնը չէի լսելու, եւ իհարկե ես չէի դրա խոսքերը լսելու, ստակոնոր գոյանքը ինչ լսեմ, մարդի անգամ համոզում, որ վրանք սրանք ստախոսները, վերցրեք համացանցում կան, ինչը հայտարարում են Նիկոլը, ինչը հայտարարում ես Նիկոլը, ինչպես են սրանք իրար վրա թքում Նիկոլը Նիկոլի վրա, որևէ մեկը ավելի թունդ բաներ Նիկոլին չի ասում, ինչքան Նիկոլը. Փաշինյան, Նիկոլը Նիկոլ Փաշինյանին, ասենք ժամանակ առաջ եւ ժամանակ հետո, մեկը մեկին սարկում է դուխով տերյակ կա, փռում է գետին, այդ եք դուք, եւ դրան վերել եք դրել են մեր գլխին, որովհետեւ ուրիշ մեկը չի կարող ոչինչ